Բարև բոլորին, այսօր լուսնային 17-րդ օրն է, որը սկսվում է օգոստոսի 20-ին ժամը 21:25-ից մինչև օգոստոսի 21-ը ժամը 21:32։ Լուսնային 17-րդ օրվա գույներն են՝ նարնջագույնը և կապույտը։ Օրվա քարերն են՝ ամետիստը և գիացինտը։ Օրվա կարգախոսը դա ժամանակն է իրականացնել ձեր երազանքները։ Օրվա խորհրդանիշը դա զանգն է, խաղողի ողջ կույզը, նաև ահա զանգը։ Արևելյան ավանդույթի համաձայն այս լուսնային օրը նվիրված է կանացիության աստվածուհի Շակտիին։ Սա հղիանալու ամենագեղեցիկ օրերից մեկն է։ Լուսնային 17-րդ օրը ազատագրման և ուրախության օր է, հաջողակ և օգտակար ստեղծագործական աշխատանքների համար։ Ուրախության օր է նաև, այսօր մարդիկ դառնում են շատ սիրող և զգացմունքային։ Այսօր կարող եք վազել, ցատկել, զվարճանալ, ինչպես նաև կարող եք կարդալ հումորային պատմություններ, բանաստեղծություններ և անեկդոտներ։ Փորձեք ամեն ինչում ուրախություն տեսնել և իհարկե ծիծաղ, փնտրեք ամենուր միայն ուրախություն և ծիծաղ, կազմակերպեք հանգիստ, ինչպես նաև կարող եք վայելել Անուշ գինի։ Որքան հնարավոր է շատ ծիծաղեք այսօր, համարեք այսօր ապրիլի 1-ն է և ուրախացեք լիաթոք։ Եթե հումորի պակաս եք զգում, միացրեք որևիցե հետաքրքիր հումորային ֆիլմ, մանրապատում և նայեք։ Կարող եք նաև այցելել որևէ թատրոն, հումորային երեկոների, հավաքվեք ամենաուրախ մարդկանցով և ուրախացեք։ Թեկուզ ամենաչնչին բանի վրա։ Ոչ մի լուրջ գործ, գործարքներ և պայմանագրեր, ոչ մի պարտավորություն, ոչ մի փոխհրաձգություն կամ կրակոցներ։ Հնարավոր է, որ դեռ լիալուսնից մնացած լինի որոշ ագրեսիվություն, բռնություն, ծեսկրտուկ, ալկոհոլի հետևանքներ։ Փորձեք տիրապետել ձեզ։ Այսօր շատերը ոգեշնչված կլինեն ստեղծագործելու համար։ Կարող եք կարել, նկարել և այլն։ Ամենակարևորը, հարկավոր է ուղեղը միշտ սառը պահել։ Լավոր է նոր բիզնեսի համար հիմքեր դնելու համար։ Դուք պետք է պատրաստ լինեք այն փաստին, որ 17-րդ լուսնային օրը սկսված ոչ մի բիզնես չի ընթանա այնպես, ինչպես պլանավորված է, և անընդհատ ճշգրտումներ կպահանջի։ Այնպես որ այսօր միայն բիզնեսի կամ նոր գործի հիմք կարող եք գցել, նաև հաշվարկել և այլն։ Այսօրը շատ լավ է նաև ամուսնությունների համար, նման միությունը երկար կլինի, և սերը երբեք չի մարի։ Հարկավոր չէ շատ ալկոհոլ օգտագործել, քանի որ կարող են առաջանալ վեճեր և կռիվներ։ 17-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր են, նրանք կրում են տարբեր տեսակի բարդություններ, այսօրը նաև հեշտ է վարակվել։ Եթե վատ եք զգում կամ ֆիզիկապես թույլ եք զգում, ամիջապես մի կուլ տվեք հաբերը, մի չարաշահեք դեղորայքը։ 17-րդ լուսնային օրը հատկապես խոցելի են երիկամներն ու մակ երիկամները։ Լուսնային 17-րդ օրը կարելի է մի քիչ գինի խմել, բայց ծնողները ավելի լավ է զերծ մնան ալկոհոլից, եթե նրանք ցանկանում են երեխա ունենալ։ Հակառակ դեպքում նա կարող է մեծանալ որպես հարբեցող և խաբեբա։ 17-րդ լուսնային օրը ծնված երեխաները շատ երջանիկ են ընտանիքում, աղջիկները մեծանում են որպես հավատարիմ, կանայք և լավ մայրեր։ Եթե ճակատագիրը նրանց չի ծանոթացնում կողակցի հետ, ապա նրանք կարող են թույլ մնալ ողջ կյանքի ընթացքում։ Նրանց համար, ովքեր ծնվել են լուսնային 17-րդ օրը, ճակատագիրը պատրաստել է երջանկություն և բարգավաճում։ Ճիշտ է, լիակատար երջանկության համար նրանք պետք է գտնեն իրենց ուգընկերոջը, քանի որ առանց իրենց երկրորդ կեսի, իրենք կկորցնեն իրենց էներգիան և ուժը։ Այսօր ծնված մարդը սովորաբար կյանքում հաջողակ և երջանիկ է, եթե ծնունդը շաբաթօրն է, դա կարող է հղի լինել անհաջող լինելու վտանգով։ Նա մշտապես կողակցի կարիք է զգում և երբ գտնի իրեն, ամբողջությամբ կնվիրվի։ Միայնակ նա վերածվում է թույլ անվստահ մարդու, ով որպես կանոն կյանքում ոչնչի չի հասնում։ Մազերի խնամք, սանրվածք։ Այսօրվա սանրվածքը ձեզ համար բարենպաստ կլինի, եթե հաջորդ ամսվա ընթացքում չեք պլանավորում որևէ մեծ փոփոխություններ ձեր կյանքում։ Խոսքը վերաբերվում է միջքաղաքային ճանապարհորդություններին, բնակարանի փոփոխությանը, նոր աշխատանքի անցնելուն և ամուսնությանը։ Ճանապարհին կարող են ձեզ տհաճ ակնկալներ սպասվել, նրանց կախելու համար ստիպված կլինեք մեծ ջանքեր գործադրել։ Եթե դուք պլանավորում եք ամուսնություն կամ անցում կատարել այլ աշխատանքի, ապա այսօր նույնպես չեք կարող սանրվածք անել,
վտանգում է քարաբերությունների կայունությունը և ֆինանսական վիճակը։ Եթե մոտ ապագայում ամեն ինչ կանխատեսելի է և անակնկալներ չեն սպասվում, համարձակորեն կտրեք ձեր մազերը։ Դա կնպաստի ձեր լյարդի և աղեստամոքսային տրակտի մաքրմանը, երիտասարդացմանը և ինքնազգացողության բարելավմանը։ Մազերի ներկում. Եթե ցանկանում եք շտկել հարաբերությունները ինչ-որ մեկի հետ, ապա կարող եք ներկել ձեր մազերը։ Այսօր ձեր մազերը ներկելուց հետո դուք կկարողանաք ներողություն խնդրել այն մարդկանցից, ում առջև ձեզ մեղավոր եք զգում, և անպայման ձեզ կլսեն և կներեն։ Մուգ գույնի մեջ նույնիսկ բնական ներկելն այսօր չի կարելի ներկել։ Խուսափեք սինթետիկ ներկերից։ Բիզնես և աշխատանք։ Հիանալի ժամանակ է գործնական շփման, նախնական բանակցությունների, բայց ոչ վերջնական որոշում կայացնելու համար։ Փորձեք հապճեպ որոշումներ չկայացնել։ Արդյունքում այսօրը կայացված անպատրաստ ու վատ մտածված որոշումները, ինչպես նաև պլաններն ու նախագծերը, կպարունակեն լուրջ սխալներ, որոնք միայն հետո կհայտնաբերեք։ Հիանալի օր է ստեղծագործողների, նկարիչների և հատկապես գրողների համար։ 17-րդ լուսնային օրը հաջող է համարվում առևտրի և առևտրի աշխատողների համար, լավ է կադրային փոփոխությունների համար և լավ օր է գործուղումների համար։ 17-րդ լուսնային օրը ոչ ոքի, ոչինչ մի խոստացեք, պարտք մի վերցրեք, կոնֆլիկտներ մի հրահրեք, ինքներդ ձեզ համար դժվարություններ մի ստեղծեք։ Ֆինանսական մեծ հոսքերով գործողությունները խորուրդ չեն տրվում։ Անձնական կյանք. Հիանալի օր է նոր ծանոթությունների, նշանադրության և ամուսնության համար։ Կարող եք գրանցել ամուսնություն, բայց փոխադարձ սիրո վրա հիմնված, ոչ թե կրքի ու հապճեպ ծանոթության վրա, այլ երկարատև հարաբերությունների և սեփական զգացմունքների նկատմամբ վստահության վրա։ Այսօրը կարող է սիրահարվեք և առաջին հայացքից։ Հրաշալի օր է բոլոր տեսակի տոների ու միջոցառումների անցկացման համար։ Այսօրը շատ բարենպաստ է սիրո, սեռական շփումների համար։ Շատ կարևոր է, որ սիրո երախտագիտության խոսքեր հնչեն կնոջը։ Լավագույն օրն է երկարաժամկետ և երջանիկ ամուսնություններ կնքելու համար։ Խուսափեք դժվարություններից, չվիճաբանեք և պետք չէ վախենալ ոչ մեկից ու ոչնչից։ Երազները կատարվում են 3-րդ օրը, ոմանց մոտ նաև 18-րդ օրը։ 17-րդ օրվա քարերն են նաև հավելյալ ցիրկոնը, թափանցիկ ամետիստը, ագրավի և բազեի աչքը։ Ցիրկոնը կոչվում է ադամանդի կրտսեր եղբայր։ Բժիշկներն այն օգտագործում էին արյունը դադարեցնելու, հիշողությունը բարելավելու և մելամաղձոտությունից ազատվելու համար։ Դա նաև ճամփորդությունների համար թալիսման է համարվում։ Այգեգործության համար այսօրը ջրելը պետք է լինի շատ չափավոր։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ցանկացած բիզնես, որը հետաքրքրում է ձեզ, հաղորդակցություն ցանկացած ոլորտում, ժամադրություն, ֆիզիկական ակտիվություն, երեկույթներ և հանրային միջոցառումներ, ֆինանսական հարցերի լուծում և կոսմետիկ ընթացակարգեր։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ հոգնեցնող պարտականություններից, հանդիպումներից, որոնք ձեզ հետաքրքիր չեն, և դժվար տնային աշխատանքից։ Օրը 3 շաբթի է, շաբաթվա ամենաակտիվ օրերից մեկն է։ Մարդը կարող է ուշ զգալ պայքարելու և հին ծրագրերն իրականացնելու համար, ավելի համարձակ կդառնա բոլոր որոշումները կայացնելու համար։ Այս օրը մարդը առաջ շարժվելու ուժ է զգում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։